ջան։ Հայցի ենք լսում պահին ժամը։ Հետո Եվրատեսիլ հաստրեցիք նայել։ Այդպեսի բան կա։ Վարգավաճ Հայաստանի դիրքորոշումը ոնց է Lonely Planet երկի մարդը։ Ունքի մարդը եթերում են։ Եթե այո, եւ ուրեմն եւ այդպես եւ ինչպես էիք ինձ ծաղրում։ Չէ, ծաղրել բառը երևի տեղին չէր։ Նմանակում։ Ի դեպ ասեմ, որ շատ բարձր գնահատելով ձեր ինտելեկտուալ արտահայտումները հումորի միջոցով, երկիծանքի միջոցով տվյալ պահին ինչ որ արտիստիզմի խնդիր կար, որովհետև այդքան էլ նման չէր։ Ինչևէ, Վարգավաճ Հայաստանի դիրքորոշումը որևէ կերպ չի կարող տարբերվել իմ անձնական դիրքորոշումից նման հարցերում, որովհետև եւ հիմնականում առհասարակ, որովհետև ինձ մոտ կա մի հպարտանալու առիթ այդ իմաստով։ Այն է, եթե ես որևէ բանի հավատում եմ, եթե որևէ մի բանի մասին պատրաստ եմ համոզմունքով խոսել, ինձ մոտ դա բավականին լավ է ստացվում, որովհետև ասելիքս եւ ներքին համոզմունքս միմյանց չեն հակասում։ Եթե կա հակասություն, ապա ինձ ոչինչ չի կարող ստիպել, որպեսզի չշրջանցեմ, կամ չպատասխանեմ։ Հասկանում եք, ոչ թե, այսինքն ճիշտ եմ խոսում, էլի ազնիվ եմ ասում, եւ ինչու, ոչ թե որ ինչ որ մի տենց առանձնակի լավն եմ, բան չէ, պարզապես դրանում իմ ազատությունն է, ես համարում եմ, որ որևէ մեկին այս աշխարհում որևէ ինչ որ մի պատճառով պարտավորված չեմ, բացի իմ բարոյական պարտքերը, պարտավորվածությունները, հետեւաբար ոչինչ չի կարող ինձ ստիպել ասել կամ անել այն, ինչ ես չեմ ցանկանում։ Եվ իմիջայլոց մի առժամանակ առաջ, բավականին արդեն ժամանակ առաջ, հենց այդ հատկանիշը ինձ օգնեց նշանակվել կուսակցության կողմից որպես լրացության եւ հասարակայնության հետ կապերի պատասխանատու, որովհետեւ կուսակցությունը, ղեկավարությունը նկատեցին, որ եթե ես մի բան խոսում եմ, այն ստացվում է բավականին համոզիչ, եթե պիտի չասեմ, ստիպված չեմ, հարկադրված չեմ, պարզապես չեմ ասում։ Մի խոսքով Lonely Planet-ը լավ երկար է, բայց ընդհանրապես Lonely Planet-ի հարցը չի վիճում, որ բառը լավ է։ Հետո զարմանում եք, ինչի ենք այդքան հաճախ ձեզ անդրադառնում։ Այդ մի փոքր հարցը այդքան երկար։ Բարև ձեզ, հարգելի հյուրտակողներ, եթերում Arm Comedy հյուրանոցն է եւ մեր հյուրն է այսօր Բարգավաճ Հայաստան կուսակցության խոսնակ Տիգրան Ուրիխանյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Երբ մտաք քաղաքականություն, ինչպես ստացվեց, ինչ քաղաքական գործիչների կամ գաղափարների ազդեցության տակ եք եղել սկզբում եւ արդյոք եղել եք ուսխորթի նախագահ։ Դուք նկատել եք, որ իմ ձեռքում տեղի անտեղի միշտ գրիչ է լինում ու անթուղթ։ Այո, անթուղթ։ Չեք նկատի, ամբիոններից, եթերներում, բանում, ինչ որ մի բանի համար վերջերս ինձ համախոհներից, հարգելի, սիրելի հերոստա դիտողներից մեկը անձնական հանդիպման ժամանակ ասեց, շատ սխալ բան է, ցույց ես տալի, որ հուզվում ես, բան ասեցի, բա հենց դրա համար էլ անում եմ, այո, ինչ որ մի բան պետքա զբաղվելու համար։ Կոնսպեկտում եք։ Հաջորդիվ, եթե ես ձեր Arm Comedy News Maker-ությունը շարունակեմ, ինչի համար շատ շնորհակալ եմ եւ պատվի համար զգացված եմ կատարել News Maker-ությունը, ապա հաշվի առեք, որ այսպեսի բան կա, էսը սենց։ Երբ որ ես հասկացա, որ ես քաղաքականության մեջ էի, արդեն ուշ էր կողմնորոշվել, թե ինչպես դա ստացվեց։ Իրապես եմ ասում, կես կատակ, կես լուրջ եմ ասում, ես չգիտեմ ոնց ստացվեց։ Ինչ որ դրթող բան եղավ, ասենք քաղաքական փուլում, չգիտեմ։ Երևանի օտար լեզուների պետական ինստիտուտում այն ժամանակ դեռ սովորելիս, որը հիմա կոչվում է լեզվագիտական, այո, համալսարան, ժամանակին ղեկավարում էի ֆակուլտետային ուսանողական խորհուրդ, ռուսաս լեզու երկրորդ օտար լեզու ֆակուլտետ կար, հիշում եք, չգիտեմ, հիմա կարծեցի, հա, որտեվ հատկապես ձեր եթերից քանիցս լսեցի, որ ինչ-որ ֆակուլտետներ կան, որոնք իրականում չկան, թե չկան, որ պիտի լինեն, չկար մասնագիտությունը։ Այո, մեզ հետ էլ այդպես ստացվեց, որտեվ մենք սովորում ենք բուլղարերեն, չգիտես ինչու, փառք Աստծո, որ շուտ դադարեցինք, այնուհետև ես ինձ ճիշտ ճանապարհի վրա դրեցի լեզվագիտական առումով։ Ինչևէ, հետո մի շատ կարճ ժամանակ
ընդհանուր բուհի ուսանողական խորհրդի նախագահի պաշտոնակատար եղա, որը ոչ մի կերպ կապ չունի իմ հասարակական ու քաղաքական գործունեության հետ։ Ուղղակի դա դասական այնպես կլիշե կա էլի, որ ուս խորհրդից է սկսվում։ Ոչ մի կապ չունի, ոչ մի կերպ դրանից չեմ սկսել, ամենևին էլ դրանով չեմ շարունակել, նույնիսկ հակառակը դրանից հետո զբաղվել եմ բացարձակապես այլ գործունեությամբ, ասենք աշխատել եմ այլ վայրում, իսկ հետո առաջացավ անհրաժեշտություն պարզապես դրսևորել հետևյալ հատկանիշները. Կան մարդիկ, ովքեր ինչ որ մի միջավայրում, ինչ որ մի իրավիճակում համակերպվում են այդ իրավիճակի հետ, ինչը բավականին լավ հատկանիշ է, յուրաքանչյուր տեղ պիտի կարողանաս քո տեղը գտնել, ավելի ճիշտ յուրաքանչյուր խճանկարում դառնալ այն ֆրագմենտը, այն հատվածը, որը որ համապարփակ կերպով կտեղադրվի, կտեղավորվի, կմտնի հարմոնիայի մեջ մյուսների հետ եւ ամբողջ իրավիճակի հետ, ինչպես կասեր ձեր եթերում Միհրան Ուրախանյանը եւ այլն, բայց կան նաեւ մարդիկ, ովքեր որ փորձում են իրավիճակի վրա ազդել, ոչ թե օգտվել ստեղծված իրավիճակից, այլ ազդել, օգտվել էլի բարելավ իմաստով եմ ասում, համակերպելու առումով, այլ իրավիճակի վրա ազդել, որովհետեւ շատ բաներ ձեռնտու չեն, երբ չես կարողանում ազդել եղած գործիքներով, ունեցած գործիքներով կամ չունես գործիքներ, ապա սկսում ես նրանից, որ ստեղծում ես այդ գործիքները, ինչպեսին է եղավ մի հասարակական կառույց, երիտասարդական հասարակական կառույց, որը մենք ընկերներիս հետ հիմնադրեցինք 2000 թվականին, սկսեցինք հիմնադրել, այնուհետև այն վերածվեց քաղաքական, երիտասարդական ուղղվածության քաղաքական կազմակերպության, այո, հետո 2004 թվականի սկզբում վերափոխվեց, վերանվանվեց ոչ երիտասարդական կառույցի, Միջև քանի տարեկան կառույցը համարվում է երիտասարդական։ Միջև քանի տարեկանի մասին չի խոսքը, պարզապես ձևաչափի, այսինքն մեջ ընդգրկված մարդկանց եւ անվան։ Այդ իմաստով եմ ասում, թե չէ ես ինձ օրինակ հատել եմ այդ շեմը, որտեղ որ օրենքով 35 օրենքով 35-ա թե 30-ա։ 30։ Ես 5-ը հիշում եմ։ Շնորհակալ եմ։ Ուս եմ տալիս։ Շնորհակալ եմ, որովհետեւ ես դեռ հեռու 35 չեմ ու շատ երկար տարիներ, մոտ 1.5 տարի դեռ 35 չեմ լինի, ես էլ եմ։ Ո՞վ էր այդ ընթացքում ձեր քաղաքականության ոլորտում, չասենք կուրքը, բայց այն քաղաքական գործիչում փորձում եք նմանվել ու միտքը դասերն եք քաղաքական Չերչիլը։ Հա, նա կընդունված է, չի Չերչիլը։ Չերչիլի հետ առնչությունը պարզապես եղել է ընթերցանության միջոցով այն քաղաքականության մեջ, որտեղ որ հնարավոր եղել քաղել նրա գործողությունների, պատմական նշանակության գործողությունների կամ արտահայտությունների մասին տեղեկատվություն, որևէ այլ առնչություն չեմ ունեցել, հետևաբար չի էլ դաջվել Չերչիլյան ինչ-որ մի շունչ իմ գործողության վրա, բայց անշուշտ եղել են մարդիկ, իհարկե, ումից որ ես սովորել եմ եւ հայաստանյան քաղաքականության մեջ, քաղաքականությունից դուրս մեծ հպարտությամբ պիտի նշեմ, որ բազմաթիվ մարդիկ եղել են կան հիմա էլ եւ եղել են, աստված իրենց տա երկար կյանք ու առողջություն, ցավոք որոշները չկան, շատ ցավոք, ումից ես սովորել եմ եւ շարունակելու եմ սովորել, շատ ուրախ եմ, որ նման մարդիկ կան, բազմաթիվ են ու բազմապիսի են, այդ թվում շատ դասական առումով լավ հաջողված տարբերակներ, օրինակ ես ունեցել եմ դասախոսներ եւ առաջին եւ երկրորդ բուհում, ումից որ շատ սովորելու բան կար, ովքեր որ ինձ համար, օրինակ քաղաքականության դասախոս եմ ես ունեցել, ով որ պարզապես էտալոն էր եւ ուսանողի համար առհասարակ, որը հասունացման ճանապարհին է կանգնած, եւ առհասարակ որպես մարդ, որը որ կարող է ունակե փոխանցելու լուրջ ինֆորմացիա, որը քեզ համար կդառնա գործիք, այնուհետեւ կյանքի ընթացքում որպես փորձ այն կիրառելու ու հաջողությունների հասնելու եւ այլն։ Եթե դուք ուզում եք, որ ես նշեմ քաղաքական ինչ-որ մի անհատանց, դե բնականաբար դա հիմա չեմ անի, որովհետև խոսնակը, ինչպես անցած օրը մի առիթ էր տոնական դրամատրության ժամանակ ինչ-որ հարց տվեցին, այսպես ոնց որ ասում են ռուսերեն «սպադվոխմ», ասացի ուրեմն մի մոռացեք, որ խոսնակը թեպետ եւ ոկելից իմ դեպքում առանձնապես չի օգտագործում, բայց եւ խմած եւ նույնիսկ քնած մնում է խոսնակ եւ հիմա ավել պակաս ավելացնել, ուրեմն քնածից ու խմածից առավել դեռ լինում է նաև ձեր տաղավարի մթնոլորտը, որտեղ որ գինովնում ես եւ ուղեղդ մտագնում է անշուշտ, եւ նույնիսկ այս տաղավարում է մնում է այդպիսինը։ Էլի այլ ընտրանք ենք։ Դուք հարց եք տալիս, որին հիմա լուրջ, այսպես խոհեմ, ծանրային ավելի ձևակերպումներով պատասխանել դժվար է, բայց այնուամենայնիվ հնարավոր չի շրջանցել այլ կերպ կատակին տալ, որովհետև տեսեք, դուք քո չեք ասում, այլ ընտրակ է, կդիմություն է, թե ինչ բան, ոնց որ ասում են,
ասում եք, էլի այլ ընտրանք ենք։ Շարունակում եք ինքներդ։ Այդ էլին շատ կարևոր է։ Շատ կարևոր է։ Հանրական շուկա եկավ ավարտել։ Շատ կարևոր շեշտադրում է։ Եվ այ հենց այնպես չի էլի, որ ձեր հաղորդումը իր սրությամբ, բայց ինտելեկտուալ սրությամբ դարձավ ուշագրավ, որակյալ, ես հիմա քծնանք չի, ես հիմա միավորներ եմ վաստակում, որ ինձ մեղմ վերաբերում։ Դե որ այդպես է, այդպես է։ Տենց էլ կա, ես մենք իրոք կաշկանդում ենք, շռայլենք, շռայլենք միմյանց նկատմամբ, ինչ հնարավոր է բոլոր վեհ վսեմ ու փառահեղ զգացմունքները խոսքերի տեսքով։ Էլի բառը կարծում եմ կներեք ինձ տեղին չէ, որովհետև ինչ ենք արել մենք երկար ժամանակ։ Տարատեսակ սոցիալական խավերին, առանց սոցիալական առանձնահատկությունների ինչ որ շահագրգիռ խմբերին, առանձին մարդկանց նույնիսկ անհատներին վերաբերող պրոբլեմներ բարձացրել ենք ներքևից, հանրային քննարկումից, մինչև պետական կառավարման ոլորտ, մասնավորաբար ազգային ժողով, համենայնպես ես 1 տարի այնտեղ եմ ազգային ժողովի արտակ, խոսել ենք դրանց մասին, հարցեր ուղղել ենք պատասխանատուներին, պահանջատիրություն ենք դրսևորել, փորձել ենք նաև պարտադրանք ու վերահսկողություն իրականացնել մեզ տրված հնարավորությունների շրջանակներում։ Բլոգեր Էդգար Բարսեղյանի հետ դատը ավարտվեց, եւ դուք հայցը կարծես թե հետ վերցրեցիք, այո։ Ինչը փոխվեց, ինչու որոշեցիք չշարունակել եւ միջև վերջ չպատժել այդ չարախինդ բլոգերին։ Անկեղծ ասած, ես առանձնապես պատժելու խնդիր չեմ ունեցել, բայց ինչի՞ դա։ Որովհետեւ երբ որ հայցը ներկայացվեց, որոշ շրջանակներ ձեզ հայտնի, անմիջապես սկսեցին տարածել հետևյալ միտքը տարբեր ձևերով. Դուր է կանան, դուր վիրավորական կոռեկտ, ոչ կոռեկտ, պաշտոնական լրատվության միջոցով, ոչ պաշտոնական, եւ Facebook-ը, այո, ժողովրդական բանահյուսության ձևաչափով տարածել հետեւյալ միտքը. Հələ տես, նկար էինք նկարել, ուրեմն սա էլ փոխանակ ֆայմեր, որ ավել լավ սուս մնա, որ շատերը չտեսնեն, հիմա մի 200 000 մարդ կտեսնի։ Երբ որ իրանք հասկացան, որ ինձ հենց դա էլ պետք էր, արդեն ուշ էր։ Այո, ինձ հենց դա էլ պետք էր։ Դա տվեց, որ ժողովուրդը հասկացավ։ Եթե կա այս երկրում մարդ, որը հանդգնություն է երբևէ ունենում խոսելու ժողովրդին իսկ հուզող պրոբլեմների մասին, ինչ որ մեղադրանքներ ներկայացնելու, ապա նրան կարելի է պատկերել տարբեր կոլաժների ձևով, նկարներ նկարել, բան, ինչ որ բաներ գրել իր մասին, է արտասահմանից փող չեմ ստանում, որ փողերի լվացման մեջ փորձեն մեղադրեն, ասենք կրիմինալ անցյալ կամ բարեկամներ, մերձավորներ չունեմ, որ ինչ որ պատմությունների մեջ ներքաշեն, բիզնեսներ չունեմ, որ ապօրինի ձեռնարկատիրության խնդիրներ առաջացնեն, դե պետք է նկար նկարել այն վրա։ Սա էր պատճառը։ Երբ որ հարգելի բարեկամները, օպոնենտները, վերջը նկարողները հասկացան ինչումներ բանը, հասկացան նաև, որ իրենց է ձեռնը տու, այլևս փակել է թեման։ Լևոն Զուրաբյանը պնդում է, որ ԲՀԿ-ն ընդդիմություն է։ Դժվար վիճակի մեջ եք ինձ գցում, ախր եթե ճիշտ է, ես պետք է ասեմ, որ ճիշտ է, եթե սուտ է, պետք է ասեմ, որ սուտ է, չենք ասում։ Եթե եղել է, բայց սուտ է, եթե եղել է, բայց սուտ է, առաջանում է պարադոքս։ Եթե չի եղել, բայց իրականություն է։ Կարող եք ասել, եղել է, դառնա պարադոքս, եթե ես այն հնչեցնեմ։ Դրա համար գիտեք ինչ կա։ Հարգելի հերոստատիտող, սա չի մոնտաժվի, չէ՞։ Հերոստատիտողներ, հաշվի առեք անպայման, որ հաղորդման ֆորմատը երկիցական է, հետևաբար ես ինքս ունեմ ինչ-որ իրավասություն, համապատասխանում է ճշմարտությանը, չէ՞, թե ոչ։ Հարցն է, եղել է այն մամուլում, թե չի եղել մամուլում։ Դժվարանում եմ պատասխանել։ Էդ էլ ընդունել պատասխան, բայց եղել է։ Տղամարդը մահացել է իշամեղուների բնի հետ սեքսից հետո։ Да я смотрю такие вещи, говорю, что неудобно. Фильмից եմ բան բերում. Ես զբաղվում եմ հասարակական քաղաքական գործունեությամբ, դա չի նշանակում, որ որոշ եզրույթներով ձևակերպված դրվագների հետ կապ չունեմ, բայց մեղուների առումով չգիտեմ, չգիտեմ։ Կարա լինի նման։ Մեղավոր եմ, չգիտեմ։ Այլ ընտրանքային պատասխան կարող եք տալ։ Դա չգիտեմ, մդրանից էլ այլ ընտրանքային, բայց եղել է։ Դե կարող է, բայց արդյոք Թոքսան նաև ազդակ ինչ ուրեմն։ Այսինքն վերնագիր կարող էր։ Վերնագիր, հա, այսպեսի բան մարդ։ Այդ ամենը դա ենք բարձում, կարա լիներ, թե չէ։ Սյունիքը գաղտնի գազը ներկրում Իրանից։ Կարծում եմ, այո։ Սփյուռքը սպառնում է չգալ տուն, եթե գազը թանկանա։ Ա գազի մասին խոսեցիք, ժպիտը դեմքիցս փախավ նույնիսկ։ Բայց սփյուռքն է չի գալի։
Չի եղել այդպեսի վերնագիր, բայց բովանդակությունը մտահոգիչ է, նորից եմ ասում։ Ինչու՞ չեք օգտագործում no comment տարբերակը, եթե օրինակ շատ հաճախ լրագրողները տալիս են նույն հարցը, կարող է 10,000-րդ անգամ, հա, ու նորություն չկա, հա, ասենք կես տարվա մեջ դիրքորոշումը չի փոխվել, ինչու՞ չեք no comment ասում, այլ նույն ձևի պատասխանում եք, ասենք մի երկար պատասխան եք տալի, այն ինչ որ արդեն բոլորը գիտեն, էլի։ Շատ շնորհակալ եմ։ No comment ասեք, էլի կամ։ Երբ որ նշանակվեցի, առաջացավ կոնտակտային լրագրողների հետ, որոնց հետ դեռ կապ չկար, դեռ մինչ այդ էլ քաղաքական գործունեությամբ զբաղվելիս կամ ասենք պատգամավորական արդեն ընտրված էինք, կար առնչություն, բայց ոչ այդ ծավալով, ոչ այդ աստիճանի և հաճախակիության, երբ որ մարդիկ նոր շփվում էին, ասում էին, դե հույսով եմ կաշխատենք, բան եւ այլն, զանգենք, կարելի է, չի կարելի, ինչ ոնց, ասում էին, ուրեմն լսեք հետեւյալը, տրամաբանական շրջանակներում ամբողջ օրվա ընթացքում, նույնիսկ աշխատանքային ժամերից դուրս, ես հասանելի եմ, մեկ, երկրորդ, երբևէ ինձանից չեք լսի, հարմար չի խոսել, զբաղված եմ կամ չգիտեմ պատասխանները, պարզապես դրա դիմաց մի խնդրանք ունեմ, այն ինչ ասում եմ չի փոխակերպվում, երբ որ ես հասկացա, որ հեռախոսներիս, ոչ թե մեկի այլ մյուսի էլ, մարդկոցը չի դիմանում, լիցքավորող սարքերը անհրաժեշտ է պահել մոտակայքում, որպեսզի միշտ կարողանաման դրանք լիցքավորել, և նույնիսկ Հայաստանից դուրս գտնվելիս նույն կերպ վարվել, հասկացա, որ մի քիչ ոնց որ շտապողականություն արեցի, պետք էր լավ մտածել, չնայած որոշ պրոֆեսիոնալ լրագրողներ ասում էին, կարող է մի երկու ամիս հետո փոխվի, չէ, մի տարիա դեռ դիմադրում եմ, կարուս ավել, հա, նույնիսկ արդեն դեռ դիմադրում եմ, բայց կա անշուշտ, այո, խնդիր, որին անհրաժեշտ է երկողմանին, այլ նաև լրատվամիջոցների, լրագրողների կողմից, իրենք չգիտեմ, կհանդուրժեն, թե չէ։ Իրանք անընդհատ տալու են նույն հարցը, կամ օրինակ այդ տիպիկ օրինակներից հիշում, խորհրդի նիստեր կամ ինչ-որ նիստեր եղել ՀԿ-ում, ու բան չէր հայտարարվում, էլի հետո, բայց ոնց որ ինչ-որ բան ակնկալում են, քանի որ լրագրողները, ինչ-որ մի բան որոշեցիք տալու այդ ահագին երկար պատասխաններ, բայց քանի որ բան չէիք ուզում ասել, ահագին տենց վերահաստատեցիք նախորդ, ասենք, դիրքորոշումը, ինչու՞ չասել, ուղղակի no comment, Ժողովուրդ ջան։ Քիչ առաջ խոսում էինք, ինչ եմ ումից սովորել կյանքում, օրինակ մեր ղեկավարից սովորել եմ մի հետաքրքիր բան, թեպետ և դա տրիվիալ ձևակերպում է, որը մեզ դպրոցից դեռ ընտանիքից հրամցվում է, բայց միշտ չի, որ պրակտիկորեն կարողանում ես կիրառել կամ ցանկանում ես խորանալ դրա մեջ, հետևյալ բան, դնել քեզ դիմացինի տեղը, սեփական անձը դնել առջևում հայտնված մարդու փոխարեն, երբ որ ես հասկանում եմ, որ մի 50-60-70 կամ 100-200-200,000 դրամ լավագույն դեպքերում ստացող լրագրողը խնդիր ունի նյութ մատուցելու իր խմբագրին, իր ղեկավարին, երբ որ ինքը զանգում ա ու դու մուննաթով իրան ասում ես, դե մեռա ասելով ինչքան կարելի ա, դա բացարձակապես այլ բան է, երբ որ հանգամանալից իրեն պատասխանում ես ու ինքը գնում ա ասում ա, ես ա, ես վերցրեցի Ուրիխանյան Տիգրանից հարցազրույց, ընդ որում փորձում եմ, ինչքան էլ որ դուք դա չգիտեմ սիրեցիք թե չսիրեցիք, բայց այնուամենայնիվ փորձում եմ, գոնը ինչ-որ ուրիշ ձևակերպումներ օգտագործել, այլ կերպ մատուցել, որ մարդիկ նյութ ունեն, թողեք մի անգամից զանգեն, դիրքորոշումը բանանեն, բոլորը լավ տարբերակը ինձանից մի հատ էլ սարքել, իրենք տարբեր ձևով, սա է խնդիրը այս պարագայում, օրինակ, հասկանալի է, դժվար չի և ոչ ոք ինձ դրա դիմաց չի հանդիմանի, բայց ես փորձում եմ տալ հնարավորինս շատ։ Թուր թե խոսք, որն եք, ասոցիացիա, առաջի սենց ձեր… Միանշանակ երկրորդը, խոսք, գազ թե հեկ։ Եթե հապավումը էլեկտրաէներգիայի արտադրության հետ կապ ունի, ուրեմն հեկ։ Եվրազես թե Եվրամիություն։ Օ՜, բացարձակապես տարբեր բաներ եք ասում, երևի ուզում էիք ասել Եվրասիական միություն թե Եվրամիություն, տվյալ դեպքում, ոչ մի դեպքում, ոչ ի հաշիվ մեկը մյուսի։ Շնորհակալ եմ շատ ամենի համար, անկեղծ ի սրտե շնորհակալություն եմ հայտնում ձեր մատուցած որակի ու մակարդակի համար, պահպանեք սա, ինչքան կարող եք պահպանեք, որովհետև ցավոք սրտի, երբ որ մենք թելադրվում ենք պահանջարկով ու մատուցում ենք ցածր օրակ ապրանք եթերից, դա բերում է սարսափելի հետևանքների, պահպանեք ինչքան կարող եք, ինձ էլ ինչքան կարա կպեք, ես մենակ դրանից ուրախանում եմ, որովհետև դա արվում է մակարդակով։
Շատ շնորհակալ ենք, բոլորին էլ մաղթում ենք այսպեսի մոտեցում եւ ես հիշում եմ հյուրներ Բարգավաճ Հայաստան գործարարության խոսնակ Տիգրան Ուրիխանյանը, կհանդիպենք մյուս շաբաթ։ Խիզախության համար շնորհակալություն ենք, գնահատում ենք, դա, որովհետեւ 1-1 մեկ-մեկ դժվար է լինում ընդհանուր Վարդան, ինչ գիտեմ, գիտեք թե չէ, որը որ իմ սոցցանցերում իմ մենեջերն է վարում, եւ ոչ մենեջեր, ինքն է համակարգող լրատվականի բան։ Վարդանը մի օր եկավ, ասեց, բա չեք գնալու, չեք ուզում, ես ասի, երկեք ուզեմ, բայց ինձ ո՞վ է այնտեղ կանչողը։ Հա, ասեց, բա մեր տղեկ հետ խոս։ Հետո որ աղջիկը զանգեց, ես գնալա եթեր, հա, եթե գնալա թող իմանան, էլի։ Թող իմանան սրա մասին։ Աղջիկը որ զանգեց, ասեց պայմանավորվածություն կա, բան ասում եք, ասած ոչ, բայց ես մեծ սիրով։ Այսինքն ուզում եմ ասեմ, եւ մարդիկ եթերից դուրս, սա բան չէ, էլի, հիմա այնինչ որ ես ասում եմ, եթե երոստադիտողը լսում ենք, հասկանում որ իրապես եւ երեք եւ առաջի օրը նույն կարծիքն եմ ունեցել, ոչ թե հիմա հաճույքը խոսում էի, եւ իմ աշխատողին, իմ օգնականին եւ ձեր մոտից զանգարողին նույն բանն եմ ասել, այսինքն մեծ հաճույքով, մեծ սիրով ինձ համար շատ հաճելի է եղել։ Հաշվի կառնենք ապագայի համար էլ։ Շնորհակալություն։ Ու հիմա մենք սենց ուժեղ դուրս են բրթել ստավից։